Վենսի էս այցը խոշոր հաշվով նախագծերի այց էր։ Վենսը եկավ ու այստեղ մեզ ասեց, որ մենք ձեզ տալիս ենք դրոններ, բայց դրանք լավագույն դրոնները չեն, այ եթե դուք դուրս գաք ՀԱՊԿ-ից, նրա այցի տրամաբանությունը դա էր, դուք կստանաք լավագույն դրոնները եւ լավագույն զենքերը, դուրս եկեք ՀԱՊԿ-ից։ Որևէ հարկադրանք այստեղ չկա։ Սա մեր ընտրությունն է։ Ռուսաստանի Դաշնությունը եւ ՀԱՊԿ անդամ պետությունները, նույնիսկ ՀԱՊԿ-ի այսօր գլխավոր շտաբի պետն է այսօր հայտարարություն տարածել, շատ ցնցող ահասարսուռ հայտարարություն առ ահաբեկչության հնարավորությունները, Ռուսաստանը պարտադրում է։ Ռուսաստանը պարտադրում է որևէ քայլ չձեռնարկելով։ Ռուսաստանը պարտադրում է իրեն ու չի ճանաչում մեր երկրի սահմանները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետության սուվերենությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը ճանաչում է։ Ինքներդ փորձեք այստեղ գտնել 10 տարբերություն կամ գոնե նվազագույնը 2 տարբերություն։